Կատեղեկություն, որ մեծածավալ աշխատանքներ են իրականացվել մարտական դիրքերում եւ հենակետերում, դրանք համալրվել են տեսադիտարկման սարքավորումներով, արևային կայաններով ապահովել են խմելու ջրով, էլեկտրական հոսանքով եւ այլն, չթվարկեմ, դիրքերում սննդի մատակարարման հետ կապված տեղեկություններ չունենք։ Այն մի քանի տասնյակ զորամասերում, որ արդեն հասել է մի քանի տասնյակի, որտեղ բարձրորակ ծառայություն է մատուցվում զինվորին, այդ դիրքերը երբ է հասնելու։ Տեսեք, նախ մի բան ֆիքսենք, որ ցավոք լրատվամիջոցներում, փորձագիտական գնահատականներում տարվա ընթացքում կատարված, այսպես ասած, ամենօրյա աշխատանք, որ զինամթերքում կատարվում է, ասենք զենք զինամթերքը, խոշորամասշտաբ ձեռքբերումների մասին եմ խոսում, խոշորամասշտաբ հրաձգությամբ, մարտական հրաձգությամբ զորավարժությունները միշտ ուշագրավ են, միշտ ասենք դրանց մասին նյութեր են լինում, հետաքրքրություններ են լինում եւ այլն։ Բայց օրինակ դիրքերի ինժեներական կահավորանքի տեսանկյունից կամ ասենք ոչ մարտական հրաձգությամբ զորավարժությունների տեսանկյունից, որոնք ոչ պակաս կարևոր են մարտական պատրաստության համար, նյութերը քիչ են կամ եղածը չեն էլ հետաքրքրվում մարդիկ, թե այս ինչերը առօրյա գործ է, էլի եւ այլն։ Իսկ իրականում այս ասպարեզում առելի գործ է կատարվել, ամեն տարի է կատարվում, այս 19 թվականին ընթացքում էլ է կատարվել մեծ գործ, և դա վերաբերվում է ինժեներական կահավորմանը և արգելափակոսների և տեսադիտման համակարգերի և կառավարման համակարգի, մի խոսքով, և օրինակ իմ ամենա այսպես միշտ շեշտադրվող թեմաներից մեկը նորագույն տրանսպորտային միջոցների ձեռքբերումը, տարվա ընթացքում մի քանի 100 միավոր մեծածավալի, ուզում են մեծ բեռնատարողությամբ բեռնատարներ ենք ձեռքբերել, և դա շարունակելու ենք ամբողջ, կարելի ասել, զինվաճուրի երակը, այսինքն այդ լոգիստիկ երակը փոխվում է ամեն օր, օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։